Սա ես իրավական նոնսենս եմ համարում ու անկեղծ ասեմ իրավական աչպարարություն։ Երևանի պետական համասարանին դատի են տվել, դատի տվողները հենց աշխատակիցներն են, բուհի մամուլի խոսնակն ու լրատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի պետը։ Նրանք պնդում են, մայր բուհում զանգվածաբար խախտվում են աշխատողների իրավունքները։ Ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը կրճատում է բազմաթիվ աշխատողների հետ կնքված աշխատանքային պայմանագրերի ժամկետները։ Ստացվում է, որ համալսարանին փաստացի պետ չեն կայուն աշխատանքային հարաբերություններ և դրա հետևանքով առաջացող աշխատանքային անընդհատություն, տևականություն։ Մայր բուհի 3500 աշխատողի մեծ մասի հետ 1 տարով է կնքվում աշխատանքային պայմանագիր, յուրաքանչյուր տարի նորից նույն պայմաններով կնքվում կամ չի կնքվում, ընդ որում շարունակելու դեպքում ամեն անգամ 1 տարուց 3 ամիսը համարվում է փորձաշրջան։ Հեքիմյանը պնդում է, բոլոր աշխատակիցները ամբողջ տարին վախը սրտներում են գործի գալիս։ Մարդը գալիս է աշխատանքի ընթովում ու փոխարենը աշխատի, ինքը պետք է մտածի, թե ինչ անի, որ մյուս տարի ևս աշխատի համալսարանում։ Ես տեղ տեսնում եմ մեղմ ասած ռիսկ։ Իմ կարծիքով այդ ռիսկը հետևյալում է. պարտավոր է լավ հարաբերություններ հաստատի գործատուի հետ, որ իրան չազատեն ժամկետը լրանալուն պես աշխատանքից։ Կարեն Հեքիմյանը հենց խախտումների մասին բարձրաձայնել է, անմիջապես հայտնվել է ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի թիրախում, նախ զրկվել է պարգևատրումից, հիմա էլ ամեն րոպե սպասում է, որ մի պատրվակով իրեն կազատեն աշխատանքից։ Նախկին իրավապաշտպանը չի պատրաստվում կանգ առնել, աշխատանքը կորցնելու գնով նույնիսկ պատրաստ է պաշտպանել հարյուրավոր աշխատողների իրավունքները։ Ես ներկայացված էի, որ ստանայի արծաթե մեդալ նեղ շրջանակներում 3 թե 3 չառաջոր մոտակա օրերս Գեղամ Գևորքյանը, ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը հայտարարել է, որ Հեքիմյան Կարենը զրկվում է մեդալ ստանալուց, չնայած իմ պայմանագիրը համալսարանի հետ, եթե չեմ սխալվում, մինչև դեկտեմբերի 31-ն է, բայց արդեն ես այսօր զգում եմ, որ կարող են լինել ինչ-որ գործողություններ հրամանների տեսքով, ես չգիտեմ իրավական ակտերի տեսքով, որոնք կսահմանափակեն այդ ժամանակը։ Հեքիմյանը պնդում է, ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի զանգվածային իրավախախտումների հետևանքով խախտվում են Հայաստանի Հանրապետության օրենքներն ու ոտնահարվում մարդու իրավունքները։ Գանե Բալայան, Նորա Շարբաթյան, Հայլուր։